ասպիրատուրաշիկ, թանարշորը միս միր, վես որիմ է արի ծամպանի պրովեսորեմ ասեմում կամպեկ մաթեմատիկիս դարգշի, ռոգորս հատունը ճակած է ասեմ է նանա դիխամիջի։ Ասեմ է մի միտա դիտխատրով բատոն դամիտան շետանքվեմ է պրովեսոր Սատիա պրովեսորեմիս, ասերը ստուտենտեմիս, որինկյանդեմ դա շեմտեկ աշեմտեկ դար, ասպամում դա բատոնի դավիթի կողոտույս ակի խոսա որբենձացիմ կոմիտեչի, ինկոչ ուրիս էրի, ասեր շեմտեկ աշեմտեկ դա, սակնոց եմ Հատոր դավիտից հեմ զվանելու։ Համամետրոս է տրադիցիևի լամազի հզելդելոտը մեր միխարի էրով դես ամիստիտուրչի ստանարշորների արյան, ասեր է սոխունի զաղենցիվով ուներտետիս պրովեսորեմի արյան, դա չենչորի զատխոնդը հատոն համետ մահավնիշը, հատոն գիաս զեկ մալովալությը, ալկանամշորոլովիստվիս, ես արձի միկվիրս ռատկանած բունևրիմի այս լամազի դրադիցի, առամարդը իմիտովրով իրիավեկուայիկո ապազետեն, առամարդը իմիտովրով Հատորը գիա դա մոմավալ շինց ավատ կարձելդվա ես ուրդիրծովա։ Մեն մի դա կիտեմ էրտխել բատոն դավիտիս, դավից այդ զեցի ուծակարտոսում մաղլովալությա իմ թանանքոմի սատիս դա մեր իրադա դրոգործ էրտից